Star News-ը հայտնել էր, որ երեք հայաստանյան ամենաշքեղ ռեստորաններից մեկում տեղի էր ունենում սիրված երգիչ երջանկային շատակ Արամ Ասատրյանի մահացած որդու Սետրակի տղայի նշանադրությունը։ Երեկոյին բնականաբար ներկա էր Արտաշ Ասատրյանը իր ընտանիքի և խնամիների հետ։ Արտաշ Ասատրյանը և իր ընտանիքը հյուրերի պատվավոր տեղում էին։ Մեր աչքից չի վրիպել, թե որքան էլեգանտ ու գեղեցիկ տեսքով են նշանադրությանը ներկայացրել Ասատրյան ընտանիքը ու հատկապես այս ընտանիքի կանայք. Աննան, Արտաշի կինը և ավագ դուստրը, ամիսներ առաջ ամուսնացած Սյուզին, բավական գեղեցիկ ու էլեգանտ տեսքով են ներկայացել Արամ Ասատրյան կրտսերի նշանադրությանը։ Հավելենք նաև, որ կրտսեր Արամ Ասատրյանը նշանադրվել է Աննա անունով աղջկա հետ, Աննա Նիկողոսյան Նեչմիածնից է։ Այո, Արամն ու Աննան երկուսն էլ Նեչմիածնից են, Ասատրյանների ընտանիքը օրը գերշքեղ տոնի էր վերածել։ Նշանադրության արարողությունը լի էր ոչ միայն ուրախ, այլ նաև հուզիչ պահերով։ Արամ Ասատրյանի հարսնացուն հուզվեց հենց այն պահին, երբ կրտսեր Արամը նրա մատին դրեց մատանին։ Star News-ը ևս մեկ անգամ շնորհավորում է գեղեցիկ զույգին և առաջարկում դիտել բացառիկ կադրերը գերշքեղ նշանադրության արարողությունից։